Գործող իշխանությունը ունի շատ լուրջ խնդիրներ հասարակական վարկանիշի, թեպետ դրանք շատ ակնհայտ են նաև առանց Գյումրի, այսինքն նույնիսկ շատ առումներով մենք կարող ենք զարմանալ, որ Գյումրիում հաջողվեց ընդհուպ 36% հավաքել, որովհետև բոլոր և ամենատարբեր կազմակերպությունների, ամենատարբեր ուղղության կամ, չգիտեմ, չեզոք կազմակերպությունների սոցհարցումներն են ցույց տալիս, որ բավական ցածր է իշխանության վարկանիշը։ Եվ ամենակարևորը, որ ցույց տվեց կամ ցույց է տալիս, իմ կարծիքով, այն է, որ իշխանությունը այդուհանդերձ իր դիրքերը պահպանում է ընդդիմության վրա և ընդդիմության ներսում եղած տարբեր հաշիվների, տարբեր բաժանարար գծերի, անհամաձայնությունների, գուցե պարտք ու պահանջների, ես չգիտեմ, բայց դրանց վրա։ Ինչն էլ հիմա տեղի ունենում անշուշտ։ Տվյալ դեպքում լոկալ Գյումրիի շրջանակում, բայց մենք տեսնում ենք նաև, որ դեռ Գյումրիից առաջ ընդդիմության ներսում, այսպես ասած, արշալույսները բոլորովին խաղաղ չէին։